Շնորհակալություն։ Մենք հին չենք, նոր ենք, մենք նոր, նոր սկսում ենք։ Նոր, նոր, հələ ուր ես, պարոն Ավետիսյան, հələ նոր գալիս ենք։ Գեղամ Նազարյան, համեցեք։ Հələ մի 119 տարի, ինչքան ա հիմա Դաշնակցությունը։ 100, ավելի լավ, 135 կա հələ։ 35-ից 7 որ հանում ես, մոտավորապես մի այդքան։ Տիկին Վարդանյան, շնորհավորում ենք ձեր ծննդյան կապակցությամբ։ Դուք մի քիչ ուշ եկաք նիստի, շնորհավորենք մեր։ Շնորհակալություն, չի լսվում, հետո տորտը փչելուց կասեք, չգիտեմ։ Խնդրեմ, համեցեք, պարոն Նազարյան։ Ես ներողություն եմ խնդրում, վերադառնում եմ այսօր եւ ես կխնդրեի մի քանի հարց ես բարձրացնեմ, դուք ուշադիր լինեք, որովհետեւ ես նկարագրելու եմ մի իրավիճակ, որը այսօր առնչվում է Հայաստանի քաղաքացուն, երևանցուն եւ մեծ քաղաքների բնակիչներին։ Երբ որ խնդիր է լինում ջրի հետ կապված, կոյուղու հետ կապված, մարդը մնում է մենակ, որովհետև թաղապետարանում ասում են, որ դա մեր գործը չի։ Վեոլա ջուրը արձագանքում է այնքանով, որքանով ինքը այդ պահին հարմար է գտնում արձագանքել, որովհետև Վեոլա ջրի հետ հայ մարդը լավագույն դեպքում առնչվում է օպերատորի միջոցով։ Որևէ մեկին, որևէ հարցով Հայաստանի քաղաքացին չի կարող դիմել։ Կոյուղաջրերը դուրս են գալիս շենքից, թափվում են, տարածվում են, գեղեցիկ տեսարան են առաջացնում, լավագույն դեպքում գալիս է 60-ականների սարքավորումներով զինված 2-3 ծերունի աշխատակիցներ, որոնք կարճ լուծում են տալի այդ խնդրին։ Երբ որ երկար ժամանակ քաղաքապետարան, թաղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան շատ հաջողությամբ այդ շրջանը պտտվում է, որովհետև ասում են Վեոլա ջուր, Վեոլա ջուր, թաղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, քաղաքապետարան եւ լուծում չի լինում։ Հիմա մի օրինակ բերեմ, տեսեք ոնց է իրականությունը։ Երևան թաղամասերից մեկը գալիս են երկար բան են կտրում, փոս։ Հիմա խրամատ ասեմ, տրանշեյ ասեմ, կմեղադրեն հայերենը որն ա դրա, չգիտեմ։ Ուրեմն բոլորը ոգևորվում են, ասում են վերջապես եկել են սարքելու։ Պարզվում է այդքան երկար 4 շենքի մոտով անմիջապես այդքան երկար քանդում են փողոցը, որ սարքեն ընդամենը մի շենքի կոյուղու այդ խողովակները։ Հարց. բա դուք չեք տեսել մոտով անցնող այս շենքերը, որը 50 տարեկան են, որ ունի նույն խնդիրը։ Այո, ճիշտ եք ասում, ափսոս չենք ֆայմ է, բայց հիմա դա չենք կարող անել։ Մենք կլցնենք այս փոսը, հետո մի քանի ամիս հետո կգանք նույն փոսը կկտրենք, նոր դրած խողովակներ նորից կհանենք, որ այդ 4 շենքերի խողովակների կոյուղու հարցը լուծենք։ Բայց ես վստահ եմ, որ եթե ես չզանգեմ, չփորձեմ, չխնդրեմ, ու այդպես էլ մնալու է, որովհետև որևէ մեկին հետաքրքիր չի բազմաբնակարան ապրող մարդու կյանքը։ Հիմա կասեք, չէ, հետաքրքիր է, մենք իրենց համար ենք աշխատում։ Ո՞նց եք աշխատում, էլի։ Ո՞նց եք աշխատում, որ անդադար խնդիրներ, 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 սեփական, այսինքն ոնց են ճիշտ ասում, սեփական տուն ասեմ, որ մարդիկ հասկանան, մարդ խնդիր ունի այդ Վեոլա ջրի հետ։ 15 մետր այն կողմից ինքը կարող է ջուր բերի, բայց Վեոլա ջուրը ասում է, չէ, ես հարմար չեմ գտնում, որ դու ջուրը այստեղից բերես։ Դու պետք է բերես 350 մետր հեռվից քո հաշվին, քանդելով մի քանի փողոց, բնականաբար դրա համար վճարելով, եւ այդ մարդը եթե ջուրը օգտագործի մի 20 տարի, այդ ծախսած գումարի տեղն էլ դուրս չի գա, եւ նա նախընտրում է դույլով հարեւանի տնից ջուրը բերել։ Ու էլի այդ մարդը մենակ է մնացել։ Էս 3-4 տարի այդ խնդրով զբաղվեցի, չլուծվեց այդ հարցը։ քաղաքապետարան, Վեոլաջուր, Վեոլաջուր, քաղաքապետարան։ Բա ոնց եք հսկում, ինձ հետաքրքիր է, էլի, բա ոնց եք կարգավորում, ոնց եք հսկում, ոնց եք, բա դուք պետքա մեր շահերի, այսինքն մեր Հայաստանի քաղաքացու շահերի պաշտպանը լինեք, ու դուք ոնց եք թույլ տալիս, որ Վեոլաջուրը որոշի, որ իր հետ Հայաստանի քաղաքացին չպետք է առնչվի։ Ոնց որ Yandex ծառայությունը լինի, որ ինչ կարծիք, ինչ բան։ Բա ոնց մարդը Հայաստանի քաղաքացին չկարողանա Վեոլա ջրի գոնե տարածքային ղեկավարի զանգի կամ հանդիպի, ասի՝ ընկեր, էսի չեք անում։ Չէ, չկա, բա այդ ձեր ծառայությունը ինչ պիտի աներ։ Այդ պիտի աներ, կարծում եմ։ Ամառը գալիս է, մարդիկ ամեն դեպքում Էրեբունու տարածքի ասում են ջրի որակը կտրուկ փոխվում է։ Շատ կտրուկ, այնքան կտրուկ է փոխվում, որ ջուրը չեն խմում։ Ջրի համար վճարում են, բայց ջուրը չեն խմում։ Ջուրը չեն խմում։ Այս 3-4 տարի նույն խնդիրն է։ Պատասխան. փորձաքննությունը ցույց է տալի, որ ջուրը որ խմեք չեք մահանա։ Կյանքին վտանգ չի ներկայացնում։ Դա լավ պատասխան է դա։ Այսինքն խմելու ջուրը ուղղորդվում է դեպի ոռոգում, մարդկանց տալիս են ոռոգման ջուր, ու դա նորմալ է։ Ու ոչ մեկ այդ մասին տենց հանգիստ էլի։ Հետո գիտեմ, ասելու եք, դե փաստեր բերեք, փաստերը կբերեմ, երբ որ նորից հունիս ամիսը գա, բայց մինչև այդ նորից նույնը։ Ես հասկանում եմ, որ այդ խողովակները հնացել են, պետքա փոխել, բայց որ Վեոլա ջուրը եկել էր, ասում էր մենք ներդրումներ ենք անելու, փոխելու ենք, էս ենք անելու, էն ենք անելու, դե թող փոխեն։ Էս ես Պարոն Ասլանյան, պարոն Աղազարյան, դե ինչ ա, հերիք ա։ Համաժողով էլ կարաք երկու հոգով անեք, բայց ոչ ելույթի ժամանակ։ Հա, ես խնդրում եմ, եթե չեմ խնդրում, պահանջում եմ։ Ի վերջո, ձեր ծառայությունը պետք է այդ ամեն ինչի տեղը գցի, որովհետև սենց էս պտույտով մարդիկ ասում են, գնում եք ազգային ժողով, փոխանակ մեր խնդիրներով զբաղվեք, շատ հաճախ իհարկե սխալ են, որովհետև իրանց խնդիրներով ենք զբաղվում, բայց այնպես ենք զբաղվում, որ իրենք գլխի չեն ընկնում, ոնց ենք զբաղվում։ Ասում են մեր օրվա խնդիրները, հարցերը, որոնք մենք փորձում ենք բարձրացնել ու հանդիպում ենք պատի։ Ձեր ելույթ չէ պետք է ունենաք եզրափակիչ։ Ես խնդրում եմ այդ մասին ասեք, էլի ասենք ոնց եք դուք հսկում, ինչն եք հսկում, ոնց եք հսկում, եթե անդադար այսպիսի խնդիրներ են։ Կառուցվում են բազմաթիվ բազմաբնակարան շենքեր։ Ձեր հետ դուք գոնե կարողանում եք ճշտել այդ հատվածով անցնող ջրագիծը, կոյուղագիծը, այդ հոսքը կարողանալու է ապահովել, այդ նոր սարքվող շենքերի կառուցապատողից պահանջում եք փոխել այդ ամբողջ շրջանը, եթե չեք պահանջում։ Երկար ժամանակ նույնիսկ հեծը չէր պահանջում, որ փոքր այդ ինչա ենթակայաններ սարքեն եւ ամբողջ ծանրաբեռնվածությունը ընկնում է նախկին ենթակայանների վրա։ Ու այսպես մենք քննարկում ենք աստվածաբանական հարցեր այստեղ, չգիտեմ, ուզում ենք նոր տիպի եկեղեցի կառուցենք, բայց այդ հարցերը պարզ է, մի օր լուծելու ենք, որովհետև եկեղեցին է պետք է վերակառուցվի, որովհետև 1441 թվին մեր եկեղեցին, երբ որ տեղափոխվեց Էջմիածին, կենտրոնը, Հայաստանը անկախ չէր, ու էլի անկախ չէր, ու անկախ չէր, եկեղեցին 548 տարի մինչև հիմա Էջմիածնում նորից վերադառնալուց հետո, է պարզ է, որ այդ եկեղեցին է պետք է ներսից փոխվի, որ այսուհետև ինքը անկախ պետություն ունեցող ժողովրդի եկեղեցի է։ Ոչ այն կողմն է ճիշտ պահում իրան, ոչ էս կողմն է ճիշտ պահում, արդյունքում տուժում է հավատացյալը եւ արդյունքում շահում է անհավատը։ Էս խնդրում եմ բոլոր կողմերը հաշվի առնեն, որովհետեւ այս երկխոսությունից շահում են նրանք, որ ասում են, տեսաք, որ ասում ենք, այդ եկեղեցին, ես իմ ինչա, հոգևորականները ինչա, տանում եք ձեր երեխաներին եկեղեցով պսակում եք, հա, դրանք է փող են վերցնում։ Այս ամեն ինչից շահում է անաստվածությունը։ Դրա համար եկեղեցու հետ կապված բոլոր հարցերը լուծում են փակ, փակ, շատ կոշտ խոսակցություններով, բայց փակ խոսակցություններով եւ ոչ թե բաց։ Ռուբեն Ռուբինյանը ելույթ կունենա, համեցեք, պարոն Ռուբինյան։